Հարգելի գործընկերներ, ուզում եմ տեղեկացնել, որ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը այդ կարգավիճակում վերջին անգամ է համենայն դեպս մասնակցում կառավարության նիստին, որովհետև ես որոշում եմ կայացրել իրականացնել Անվտանգության խորհրդի քարտուղարի փոփոխություն և ուզում եմ պարոն Գրիգորյանին նախ շնորհակալություն հայտնել նախորդ 8 տարիներին այդ պաշտոնում իր կատարած աշխատանքի համար և հաջողություններ մաղթել հետագա գործունեության ընթացքում։ Խնդրեմ, պարոն Գրիգոր։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ջերմ խոսքերի, վստահության և համատեղ աշխատանքի համար։ Քանի որ այսօր աստղագիտության թեման մի քիչ գերիշխում է, մի համեմատություն էլ ես անեմ, իմ պաշտոնավարման շրջանը համեմատելի է, որ եթե լույսը երկրից դուրս գա, այդ սկսելու ժամանակահատվածում հասած կլիներ ամենամոտ աստղի մոտ, հետ կգար և նորից ճանապարհ դուրս եկած կլիներ։ Եվ այս ամբողջ ժամանակահատվածի աշխատանքի համար ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր գործընկերներին, իհարկե մի քիչ էմոցիոնալ դարձա, բայց երևի նորմալ է, նաև այս սրահում գտնվող, այս սրահից դուրս գտնվող գործընկերներին, քաղաքացիական հասարակության, էքսպերտների, որոնք օգնել են, որպեսզի այն աշխատանքը, որը կատարել ենք Հայաստանի Հանրապետության անվտանգության համակարգի և ինստիտուտների կայացման գործընթացում, օգնել են և մտածել, և քաղաքականություն վարել։ Շնորհակալություն բոլորին, մեծ պատիվ էր ծառայել Հայաստանի Հանրապետությանը։ Շնորհակալ։ Շնորհակալ եմ, պարոն Գրիգորյան, կրկին անգամ։ Հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։